շուտով նշելու եք գեղեցիկ ու հիշարժան առիթ, մի հապաղեք և օգտվեք Համո Մյուզիկ գրասենյակի լիմուզին ծառայությունից։ Շքեղ ու հարմարավետ, տպավորիչ ու էլիտ, ավտոմեքենայի կաշվեպած սրահում ձեզ սպասվում է հաճելի պահեր, երաժշտություն, խմիչքների տեսականի և իհարկե բարձր տրամադրություն։ Եթե կա առիթ, ձեր կողքին է Համո Մյուզիկ լիմուզին ծառայությունը։ Հասցեն Հանրապետության 28, հեռախոս 091 33 77 40։